Արարատյան հայրապետական թիմի Արևշատի Սուրբ Մարիամ Աստվածածկի եկեղեցին։ Եկեղեցին ածվել է 2006 թվականի հուլիսի 23-ին։ Հիսուս Քրիստոսի պայծառակերպության վարդավարի տոնին, Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի գահակալման ժամանակ և ձեռամբ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանոտ գերաշնորհտել Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանին։ Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին կառուցվել է նախկին համանուն եկեղեցու ավերակների վրա։ Գյուղի հին բազիլիկ եկեղեցին գործել է դեռևս 1890-ական թվականներից, այնուհետև վերակառուցվել և ոչվել է 1903 թվականին։ 1937 թվականին անհատի պաշտամունքի տարիներին եկեղեցին փակվել է և աստիճանաբար խոնարհվել։ Եկեղեցու բարելարը Ռոստովում բնակված նախկին Արևշատցի Լուսահոգի Սամվել Դավթյանն է։ Եկեղեցին ակտիվ հոգևոր գործունեություն է ծավալում համայնքում։ Եկեղեցուն գործում է թիկնաց և երիտասարդաց միություններ, պարի և նկարչության խմբակներ։ Ես եւս Զատիկ երիտասարդաց միության անդամ եմ, որի շրջանակներում կազմակերպում ենք ամենատարբեր միջոցառումներ, հոգևոր զրույցներ, բակային ճամբարներ, ուխտագնացություններ, հոգևոր ինտելեկտուալ մրցույթներ։ Եկեղեցին ինձ հնարավորություն է տվել առավել եւս խորացնել իմ հոգևոր գիտելիքները և ձեռք բերել նոր ընկերներ։